Շնորհակալություն, մեծարգով փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության և Եվրոպական ներդրումային բանկի միջև Սիսիան-Քաջարան ճանապարհատվածի ծրագիր ֆինանսական պայմանագրի ստորագրման առաջարկությանը հավանություն տալու կառավարության որոշման նախագիծը։ Ինչպես գիտենք, հյուսարաֆ ճանապարհային միջանցքի ներդրումային ծրագրի շրջանակներում ունենք Սիսիան-Քաջարան հատված շուրջ 60 կիլոմետր, որտեղ նախատեսված է 4-7 կիլոմետր երկարությամբ 27 կամուրջներ կառուցել, 12.5 կիլոմետր երկարությամբ 9 թունելներ կառուցել, որոնցից մեկը կլինի ամենաերկար 8.6 կիլոմետր, և այս ճանապարհահատվածի կառուցումը կբերի նրան, որ գործող ճանապարհը կկրճատվի 54 կիլոմետրով, որն էլ 1.5-2 ժամով կկրճատի ժամանակահատվածը, ինչպես նաև հիմա 50 կիլոմետր ժամ է միջին արագությունը, կդառնա 100 կիլոմետր ժամ։ Նաև այս ճանապարհը կառուցելուց առաջին անգամ Հայաստանում կկիրառենք կանաչ կամուրջներ, որոնք կապահովեն կենդանիների միգրացիոն, անխափան հոսքերը միգրացիոն։ Այս ծրագիրը 3 մասից է բաղկացած, հյուսային հատված 27 կիլոմետր, հարավային հատված 24.2 և Բարգուշատի թունելը 8.6 կիլոմետր։ Այս ծրագրի շրջանակներում արդեն մենք ամիսներ առաջ մեկ նման որոշում կայացրել ենք, հավանություն տվել ենք և վերակառուցման, զարգացման և Եվրոպական բանկի հետ 236 միլիոն եվրոյի համաձայնագիրը կնքվել է և հիմա գտնվում է ազգային ժողովում, հիմա սա երկրորդն է արդեն մյուս գործընկերոջ հետ, Եվրոպական ներդրումային բանկի, նորից 236 միլիոն դոլարի մասն է խոսքը։ Այս ամբողջ ծրագրի նաև ունենք երրորդ գործընկեր Ասիական զարգացման բանկն է, որի հետ գտնվում ենք ընթացքի մեջ և առաջիկա ամիսների նույն պրոցեսով կանցնենք, ընդհանուր վարկային մասը կկազմի 708 միլիոն եվրո, իսկ կառավարության մասնաբաժնը կկազմի 150 միլիոն եվրո։ Նաև գիտեք, պարոն Գրիգորյան, որ հիմա Եվրոմիության գործընկերների հետ բանակցում ենք, քննարկում ենք դրամաշնորհային մասը այս ծրագրի։ ծրագիրը նախատեսում է իրականացնել մինչև 31 թվականը շինարարություն, իսկ ընդհանուր ծրագրի ավարտը 33 թվական։ Հիմնականում սա է, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, պարոն Սանոսյան, մենք նախագիծ ունենք արդեն հաստատված։ 3 հատվածների համար էլ նախագծերը ունենք, և այս փուլերը անցնելուց հետո արդեն կգնանք մրցութային գործընթաց։ Եվ այդ նախագծերը փորձակնության բոլոր փուլերը անցել են և դոնորների համար ընդունելի նախագծեր են։ Այո, նաև հիմա գտնվում ենք հողերի օտարման գործընթացում, հաջորդ տարվա բյուջեում էլ գումար ունենք նախատեսված հողերի օտարումները իրականացնենք, զուգահեռ այս աշխատանքը իրականացնենք։ Իսկ ԵՄ-ի հետ գրանտի բաղադրիչը երբ եք սկսում քննարկել ավելի կոնկրետ։ Որոշ նախնական քննարկումներ արդեն եղել են, և այսպես ասած կոնկրետացումներից հետո իրենց հետ կշարունակենք ավելի կոնկրետ չափաբաժների և տեխնիկական մասերի շուրջ քննարկել։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Սանոսյան։